Բարիօր հարգելի հեռուստատիտողներ, առաջին ալիքի եթերում Ռուբիկոնն է, շնորհակալ եմ, որ միացել եք մեր ծրագրի ընթացքին։ Սիրելի բարեկամներ, ուզում եմ ձեզ հիշեցնել, որ Սայատնովա 33 հասցեում գտնվում է Մարի Հարդի խանութ սրահը, որտեղ վաճառվում է Ed Hardy բրենդային ապրանքանիշը, բավականին ոճային և հետաքրքիր տեսականի տղամարդկանց, կանանց, երիտասարդների, երեխաների համար, այցելեք Սայատնովա 33 և կարող եք ձեռք բերել այն հագուստը, որը իհարկե համապատասխան կլինի ձեր գեղագիտական ճաշակին և հարմար ձեր մարմնի չափսերին։ Սիրելի հեռուստադիտողներ, ուզում եմ ներկայացնել այն անձանց, ովքեր այսօր հյուրընկալվել են ինձ մոտ տաղավար և ներկայացնելու են նոր տեսահոլովակ։ Երկիչով հյուրընկալվել է ինձ մոտ տաղավար, մեկ անգամ ևս եղել է և նախորդի հրաժեշտին ցանկացել ենք, որպեսզի հաջող ընթանա ստեղծագործական ուղին և կրկին հանդիպենք այսօր հաստորեն մեր բարեմաղթանքի կատարեացվել։ Սար Սարգսյանն է այսօր իմ տաղավարում, մենք ներկայացրել ենք Սարի Վարդը ստեղծագործության կատարումը տեսահոլովակի տեսքով, այսօր ներկայացնելու ենք նոր տեսահոլովակ և այսօր իմ տաղավարում է բավականին հետաքրքիր արտաքինով գեղեցիկ մի օրիորդ, ով երաժիշտ է և Դուդուկա Հարուհի է, Աննա Մխիթարյանն է նաև իմ տաղավարում, ողջույն Աննա, ինչպես եք։ Շնորհակալ լավ։ Շատ բարի։ Եվ Սար, թերևս սկսենք այն ամենից, հա, ստեղծագործությունը, ինչ ստեղծագործություն է, Վարդը իհարկե հայտնի ստեղծագործություն էր, որը ձեր կատարմամբ ներկայացրեցինք, սա նոր է, արդյոք գրված է ձեզ համար, մանրամասներ ստեղծագործողներից և ստեղծագործությունից։ Փորձեմ, նախ բարև ձեզ, բարև սիրելի հեռուստադիտող, ուրեմն, չէ, ինչպես ի սկզբանե խոսք տվեցի առաջին եթերում, առաջին տեսահոլովակի ժամանակ, որ դեռ կկատարեմ մեր դասականների ստեղծագործությունները, այսինքն ռոմանսներ, երգեր դեռ։ Հերթական ստեղծագործությունը դա Վաղարշակ Կոտոյանի ստեղծագործությունն է, բառերը գրված են Պարուր Միքայելյանի կողմից, գրող, թարգմանիչ, և ճիշտ ասած, ի տարբերություն Վարդի, անցած անգամ որ շատ ինֆորմացիա տվեցի, ասեմ, որ այս ստեղծագործության մասին կոնկրետ ինֆորմացիա չկա, քանի որ ասենք Վաղարշակ Կոտոյանը ճիշտ է, շատ ստեղծագործություններ ունի, գրած նա մի շարք օպերետաների, երաժշտական կոմեդիաների գործիքային ստեղծագործություններ, երգեր, ռոմանսների հեղինակ է, բայց կոնկրետ մեզ, որպես վոկալիստների կոնսերվատորիայում, որպես կոմպոզիտորը չենք անցնում, բայց այնուամենայնիվ որոշ տեղեկություններ կա, բայց չեմ կարող ասել կոնկրետ որ թվին է գրել ստեղծագործությունը. Ասեմ, որ այն կատարում է ես իմ երգացանքում կար, այսպես ասած, ակադեմիական բեմում իմ մենամերգների ժամանակ, և սիրուն ստեղծագործություն է, շատ սիրում եմ և որոշեցի հաջորդ ստեղծագործությունը, որ ներկայացնեմ տեսահոլովակի տեսքով, դա լինի հենց այդ ստեղծագործությունը, որը շատ սիրուն է, շատ գեղեցիկ ու լավ էներգիա տվող ստեղծագործություն բավականին։ Ուղղակի հատկապես Մեղեդին, թե խոսքերն են գրանում։ Ասեմ, որ բառերը լավն են, ոչ մի դեմ բան չունեմ, ուղղակի բառերի միակ, ասենք, պրոբլեմ այս ինձ համար նայր, որ այդ հերոսուհին, որ եկավ, շատ քիչ մնաց ինձ հետ, այսպես ասաց ու գնաց, չվայելաց ես նրա սերը, դրա համար չէի ցանկանա, որ որևէ մեկը արժանանար նման բախտին, թող գան ձեր սիրածիակներ ու մնան հավերջ ձեր հետ, բայց երաժշտությունը շատ սիրուն է, շատ մեղեդային է, նամանավանդ այս մեկնաբանությունով ինձ ավելի հետաքրքրեց, քանի որ գիտեք, ինքը եվրոպական լադերով, եվրոպական կառուցվածքով գրած երկ ռոմանս է, բայց մենք այդտեղ ավելացրինք շատ մեր ազգային շատ սիրուն մի հատ գործիք դուդուկի նվակը և այդ երկը այլ բնույթ ստացավ, կարծես ինքը ազգային բնույթ ստացավ, ու ինձ թվում է շատ հետաքրքիր ու դուր կգա մեր հանդիսատեսին։ Հուսով եմ ամենայն դեպս։ Աննա, մինչև ստեղծագործությունից խոսելը, խոսենք նաև ձեր ստեղծագործական կյանքից, որ տարիքից եք սկսել դուդուկ նվագել և հետաքրքիր է արդյոք ձեր ընտրությունն է եղել թե ծնողների խորհուրդը կամ գուցե գենետիկորեն որևէ երաժիշտ կա դուդուկահարով։ Թե ինչ է գենետիկային է վերաբերվում, իմ ընտանիքում չկան երաժիշտներ, ուղղակի այդպես ստացվեց, որ մայրս ինձ տվեց երաժշտական, ես սովորեցի, բայց սովորել եմ շվի նվագել, հետագայում արդեն սկսեցի տիրապետել դուդուկի, այժմ սովորում եմ կոնսերվատորիայում և այդպես։ Հենց դուդուկի բաժնում։ Այո։ Իսկ շատ կան աղջիկներ, ովքեր սովորում են այդ բաժնում։
Շատ չէ, բայց ունենք։ Երաժիշներ ունենք, ովքեր փորձում են նվագել, նվագում են։ Եվ հետաքրքիր է արդյոք տարբերությունը նվագի, դուք ինքներդ զգում եք, որովհետև հիմնականում այն տղամարդիկ այլ կերպ են։ Քանի որ մեր ականջը միշտ սովոր է, մեր աչքը սովոր է միշտ որ տեսնենք տղային նվագելուց, կարծում եմ տարբերություն կա, բայց որպես աղջիկ կատարող ես կասեմ այդքան է մեջի տարբերությունը։ Մեծ չի նկատի ունեք, որ չի զիջում տղամարդկանց, դե։ Տղամարդկանց երևի թե կանսի մի որոշ ժամանակ, երբ որ արդեն կգա մի էտապ եւ աղջիկների մեծ մասը, գերակշռող մեծ մասը կսկսի դուդուկ նվագել, այդ ժամանակ դուք հարցը այդ ձևով կտակ աղջիկներին եւ տղաներին։ Սա ֆեմինիստական ինչ խոսք արտահայտություն է։ Միջալուց ասեմ, որ երբ որոշում ենք զայնագրության ժամանակ, երբ որոշում եք ինչ որ գործիքի սոլո մտցնվի այս ստեղծագործության մեջ, ասեմ, որ ստեղծագործությունը գործիքավորումը կատարել է նույն անձնակազմով է ստեղծվել երգը, այսինքն գործիքավորումը արեց Բրդեն, Արմեն Սարգսյանը, գրվեցի մի production-ում Միքայել Մարկարյանի մոտ, միջալուց ասեմ, որ դուդուկի գաղափար Միքայել հետ միասին էր, երկար տեսանք, ինչ գործիք սիրուն կլինի սրա հետ միասին, ու եկանք այն եզրակացության, որ դուդուկը ամեն ինչ կկոտրի ու շատ սիրուն կլինի։ Եվ երբ որոշեցինք վերջնական, որ դա կլինի դուդուկ, մինչև այդ ես ծանոթ էի Աննայի հետ, ես ասեցի հաստատ դա Աննան կնվագի, որովհետև քանի որ դա սիրո պատմություն է, դա աղջկա գալ ու գնալ է հենց այդ, մի գուցե, չէ, մենք տեսալուակում կոնկրետ սյուժետ չենք ընդգրկել, բայց մի գուցե հենց հերոսուհին այդ դուդուկի նվագով է, ինչու՞ չէ, հայտնվում ու հեռանում։ Շատ բարի, թե այս ստեղծագործության ինչ կերպ մոտեցավ ռեժիսոր Արտյոմ Հակոբյանը, այդ ամենը կիմանաք, եթե դիտեք տեսալուակը, առաջարկում եմ այն այժմ ձեր ուշադրությանը։ Սալիր ինձ մոտեցա, աղծում է հի զովի ապին, ինչպես սալիր ինձ մոտեցար, իմ ծարավաց այրված սալի, ծերվում խավար, կյանքն իմ փոխվեց քովիչ երկիր, կարծես գարուն բացվեց կրկին, ո սիրով դիմայիս մի վար, լի կարոտով ույսով Ինձ փոխիր միայն,
Սար Սարգսյանի նոր տեսահոլովակն էր մեր եթերում, սիրելի հեռուստադիտողներ, որտեղ դուդուկի սոլոն նվագակցում է Աննա Մխիթարյանը, Սար Սարգսյանը եւ Աննան իմ այսօր հյուրերն են, շնորհավորում եմ ձեզ, ինչպես նաեւ ողջ ստեղծագործական խմբին, տեսահոլովակի լույսընծայման կապակցությամբ, եւ թերևս ձեր համագործակցությունը առհասարակ այս ժանրի մեջ ներմուծումը դուդուկի գործիքի նկատմամբ քո անտարբերությունը, դեմ հետագայում հնարավոր է, որ համատեղ կրկին որոշակի ստեղծագործություններ լինեն Աննայի հետ։ Ասեմ, որ շատ հնարավոր է, ասեմ նաև ավելին, որ մենք ուզում էինք խոսակցություններ ունենք մեր մեջ, որ նույնիսկ ասենք դաշնամուրի նվագակցությամբ արդեն ակադեմիական բեմի վրա կատարենք իտալական, նեապոլիտանական գործեր դուդուկի հետ միասին, չգիտեմ, կփորձենք ամենայն դեպս ու ինքը դուդուկի մեկնաբանություն գեղեցիկ կլինի։ Շատ հնարավոր է, ասենք, ինչու սահմանափակվենք դուդուկի օգտագործումը հայկական ազգային ժողովրդական ստեղծագործությունների մեջ, ինչու՞ չէ, կարա ցույց տանք, որ մեր ազգային գործիքը կարող է նաև դասական ստեղծագործություններ մեջ իր տեղը ունենալ։ Դա այդպիսի բազմ օրինակներ արդեն եղել են։ Արդեն եղել են, բայց կոնկրետ ֆիլմերում հնչած։ Այո, հնչած գործիքային տարբերակ կա, բայց որ վերցնենք դուետ բարիտոնի հետ, դա արդեն առաջին դեպքն այս թվում է։ Աննա, այժմ դեռ սովորում եք կոնսերվատորիա։ Այո, այժմ սովորում եմ մագիստրատուրայում, Գևորգ Տաբաղյանի մոտ։ Այո։ Վերջերս պարոն Տաբաղյանը ինձ մոտ հյուր էր և բավականին դրական էր արտահայտվում ուսանողների մասին, փաստորեն որոցից մեկը դու ես ու հրաշալի է, որ նման վարպետի լսարանում ես։ Իսկապես մեր վարպետները մեզ շատ ավելին են տալիս, փորձում ենք հնարավորին չափ սովորել, սովորել։ Եվ Գևորգ Տաբաղյանի հետ զրույցում իր մարդկային տեսակը նաև որոշակի իմաստով բացահայտելու ու ցուցաբերելու ընթացքում հասկացա, որ ոչ միայն որպես վարպետ երաժշտական իմաստով, այլ նաև որպես անձնավորություն հրաշալի օրինակ կարող է լինել այն աշխարհայացքները, որ ինքը ունի, այն դիրքորոշումը, որ ունի այս կյանքի և մարդկանց նկատմամբ, արդյոք այդ ամենը որպես ուսանողուհի նաև քաղում եք։ Իհարկե, ցանկացած բնագավառում դա էական չի, դու երաժիշտ ես, արվեստագետ, էական չի, դու առաջինը պետք է մարդ լինես, իսկ երբ որ սովորում ես մեզ վարպետների մոտ, առաջինը իրենցից վերցնում ես դրական կողմերը, ունենք լավ վարպետներ, որոնք իրենց լավ բնավորությունը փոխանցում են մեզ, իրենց դրական լիցքերով և ամենիչով։ Շատ բարի։ Սար, քեզ մոտ դու դեռ սովորում ես թե ավարտել։ Ոչ, ես բոլոր ետապները արդեն անցել եմ։ Ճիշտ է, դեռ ինչքան է միշտ ընթաց սովորելու կարիքը կա, նամանավան ձայնը գործիք չի, որ ասենք, չնայած գործիքն էլ ընթաց կատալա գործելու կարիք ունի, բայց ձայնը անպայման ընթացքում է լար։ Լարային գործիքներ հասկանալի են։ Լար են, չէ, դուդուկը ծիրանափողի վրա ամրացում է ղամիշ, մենք հա, այդտեղից լարում ենք։ Հա, ղամիշը ի վերջո, այսինքն այդ պրոցեսը տեղի է ունենում։ Տեղի է ունենում, բայց այդքան չենք չարչարվում լարային գործիք, ի տարբերություն լարային գործիքների։ Շատ բարի, Սար, ինստիտուտը ավարտելուց հետո որոշեցիր անհատական կարիերա սկսել։ Այո, կոնսերվատորիա։ Ցանկություն եղել է օպերային թատրոնում։ Ճիշտ ասած, ասեմ, որ գիտեք ինչ, դասականը ունի իր օրենքները, որը ես մի քիչ չեմ սիրում ենթարկվել օրենքները, այսպես ասեմ, այսինքն ես քառակուսի վանդակի մեջ չեմ կարող մնալ, ճիշտ է, ոչ մի դեմ բան չունեմ դասական արվեստի հանդեպ, այսինքն ես այս ստեղծագործությունը, կոնկրետ ստեղծագործության վրա բերեմ օրինակը, իրավունք չունեմ այս ձև կատարելու, ես այն ունեմ նաև համերգային դաշնամուրի նվագակցությամբ կատարում, այն կկատարում եմ այլ ձև, այսինքն կոնկրետ ռիթմ, չափ, կոնկրետ ֆերմատաներ, ինչպես այն գրել է կոմպոզիտորը, նույնը օպերային արիաները, նույն օպերային թատրոնը, իսկ ինձ ավելի ձգում է դեպի էստրադան, ու ինձ թվում է ինքը արդեն ազատությունը կա, կապված տեսքի հետ, կապված շարժուձևի հետ, կապված ամեն կատարման հետ, որ ոնց որ ես զգում եմ այդ ամենը, ես դրա համար ուզում եմ, չկա մեր մոտ այդ, ասպես ասած, էստրադայում այդ ուղությունը
չկա որ կոնկրետ ասենք ինչ որ մեկը ուղություն, բայց չնայած ասեմ որ արդեն մի տարի է ինչ որ բան փորձում եմ անեմ, շատ դժվարությամբ ստացվում ու շատ դժվարությամբ են տեղ տալիս այս ուղությանը, ասենք շատ հեռուստաընկերություններ անուններ բնականաբար չեմ տա, վախում են նույնիսկ եթե տալու շատ այս ոճի երաշխիքը, ռադիոները չեն տալիս, ինչ որ ֆորմ ասելով որ ֆորմատների մեջ չի մտնում իրենց, բայց ես ուղղակի ուզում եմ եթերից էլ ասել, ով է ստեղծում այդ ֆորմատը, մարդիկ ովքեր երաժիշտներ չեն, մարդիկ ովքեր ուղղակի իրենց անհատական ճաշակն են թելադրում, չի մի քիչ ասենք հասկանում եմ դժվարությամբ է, դա պարզա, դա մեծ հանդիսատես չի ունենա, բայց այնուամենայնիվ պիտի 10 մատուցես, որովհետև իսկով պիտի տա հեռուստաալիքները պիտի տան, ռադիոն պիտի տա, իսկ հիմա այդ ուղղության, եթե ասենք մենք ունենք ասպարես, շոու ասպարես, ունենք նո էստրադային բեմ ասվածը, դա մեծ հասկացություն է, ունենք էստրադային բեմ, այսպես ասեմ, որ էստրադային բեմի վրա կարա լինի ռեփ ուղղություն, կարա լինի ռաբիզը, կարա լինի ջազը, կարա լինի բլուզը, կարա լինի չգիտեմ, քաղաքային երգը, փոփը, ամեն բոլորը կարան լինեն, իսկ ինչու է էստրադային բեմի վրա տեղ չի կարա ունենա դասական ուղղվածությունը։ Դա թերևս երևի արդեն համերգների կազմակերպիչների մոտեցումն է եւ տվյալ պարագայում առանձնապես չես կարող մեղադրել զուտային պատճառով, որովհետեւ օրինակ հանրային հեռուստատեսությունը այդ իմաստով անաչառ է եւ ամեն ինչ ցուցաբերում է, ահա վառ ապացույցը, որ մենք գտնում ենք եթերում ի վերջո պետական հեռուստաալիք է եւ նա առաջարկում է հեռուստադիտողին, որպես հեռուստադիտողը ունենա իրավունք ընտրելու, սակայն նույն ռադիոկայաններ կամ հեռուստաընկերություններ, որոնք մասնավոր ալիքներ են, հեռուստաալիքներ են, իրենց չի կարելի մեղադրել, թե ինչու իրենք չեն ցուցադրում, որովհետև տվյալ պարագայում իսկապես կարող են իրենք իրենց ճաշակը որոշակի իմաստով ի գործ դնել, որտեղ դա իրենցն է, իրենց ասպարեզն է, ինչպես կուզեն։ Այո, ես դա հասկանում եմ, բայց ուղղակի ցավ է, որ դա որոշողները մասնագետներ չեն, երաշխիքն հասկացող մարդիկ չեն, ուղղակի իրենց անհատական դուր գալ ու չգալու հարցն է։ Ես տենց եմ կարծում ու ինձ թվում է դա մի քիչ ճիշտ չի, բայց ամենայն դեպս ես ոչ մի տարվա մեջ, չգիտեմ, առաջարկներ եւ այլ բաներ չի եղել, ինչ որ, բայց այնուամենայնիվ ես գիտեք խնդիրը որն է, հիմա ուղղուցե որ հնչում է երաժշտությունից չեն հասկանում, հնարավոր է հանկարծ վիրավորվեն այլ հեռուստաընկերությունները, որովհետև վստահ եմ որ բոլորն էլ ունեն մասնագետներ, ովքեր զբաղվում են, բայց գոյություն են ֆորմատային տենդենսներ, որոնք անխախտելի են, հնարավոր չի օրինակ որևէ ռադիո եթերում, հա, ավելի նեյտրալ որևէ բանը վերցնում կամ հեռուստա եթերում, որ իր առաջ խնդիր ունի կոնկրետ ապահովել ժամանցային երաժշտություն, որը հնարավորինս թեթև եւ մարդկանց այդպես օրվա ընթացքում ուղեկից կլինի, ինքը կարող է հանգիստ չխախտել իր ընտրված ուղությունը, դրա համար կա հանրային ռադիոն, որը հեռարձակում է նաև այդ ամենը։ Ես հասկանում եմ, ես այդ ամենին չգնահատում եմ, ուզում եմ ասեմ ամենայն դեպս ես չեմ հանձնվում ու չեմ էլ հանձնվելու, ուզում եմ ասեմ, որովհետև ես կոնկրետ ուղություն եմ ընտրել, մնացածների նման չեմ վազել անթատ ինչ-որ բաներ փնտրելու, ոչ փնտրելու։ Իսկ եթե հենց ասած էստրադային բեմի որևէ մի արտիստի հետ զուգերկ ձայնագրած, ես պատրաստ եմ առաջարկների, պրոբլեմ չկա դրա առաջարկելու։ Ես առաջարկելու, ու գիտեք, ես կարամ ամեն բոլորն էլ առաջարկեմ, ես պատրաստ եմ բոլոր ուղությունների հետ էլ երգել, այսպես ասած, եւ ռեփի հետ եւ բոլորի հետ, ու ինքը շատ սիրուն կլինի, քանի որ դա արդեն արված է, ապացուցված է, որ մարդիկ ընդունում են, սիրում են, բայց ես հո ամեն մեկին չեմ կարող ասեմ, գիտես, կգաս իմ հետ երգելու, ասենք եթե ես կոնկրետ դրա համար կոնկրետ ուղությունով մտնում եմ, այսպես ասած փորձում եմ ընդնել ասպարես, արդեն գիտեն որ որոշ մարդիկ շոու ասպարեզից գիտեն որ ասենք այս ուղության մեջ ասենք կա երկիչ, որ սենց փորձում են ինչ-որ բաներ անել, եթե խնդրեմ, եթե ճիշտ է, շատ հաճախ մենք սպասում ենք որ մեզ առաջարկեն, բայց երբեմն մենք պետք է առաջարկով դիմենք, ի՞նչ թվում է այդ դեպքում, մի գուցե ընթացքում դա էլ կլինի, ամեն դեպքում ուղղակի ես չէի ուզում դուետով մտնել ասպարեզ, դուետով ինձ ցույց տալ, ուզում եմ ուղղակի հստակ ցույց տալ ինչ եմ ուզում ես ասած լինել, ես ասելիք ունեմ այսօր, որովհետև այս երգերը, որ ես փորձում եմ ներկայացնել հանդիսատեսին, հեռուստադիտողին, դրանք կոնսերվատորիայի պատերից դուրս, ակադեմիական համերգներից դուրս չեն հնչում,
Ես այդ գործերը, երգերը, ռոմանսները, որոնք ես շատ զգուշորեն եմ մոտենում այդ երգերին, համենայն դեպս Մեղեդին չեմ խախտում, դրա համար վստահորեն ասենք տիտրերում գրվում է Վաղարշակ Կոտոյան, Ռոմանոս Մելիքյան, որովհետև դա այդ կոմպոզիտորի գրած Մեղեդին է։ Նու գործիքավորում արդեն դա ընդունված է, դա նորմալ է։ Համենայն դեպս ես վերցնում եմ այն երգը, որ կարելի է այլ գործիքավորումով ներկայացնել։ Կարծում եմ կարևորը այն է, որ ինչպես ասացիր, ասելիք ունես եւ գիտես, որ ունես նպատակ ու պարզապես երևալու համար չի։ Չէ, որ այդ ամենը անում ես, ասելիք ունես։ Եվ այստեղ մի հարց եմ ուզում տալ, մի օր առիթ եղավ մի զրույցի ժամանակ մի շատ տաղանդավոր երգչուհի, որին չեն ճանաչում, շատ լայն զանգվածները չեն ճանաչում եւ ինքը երգում էր փաբում։ Այսինքն փաբային, փաբը կարծում եմ բոլորին ծանոթ է, երեկոյան այդպես մի վայր, որտեղ մարդիկ կարող են ըմպել զանազան ըմպելիքներ եւ վայելել միևնույն ժամանակ երաժշտություն։ Ու իսկապես երկչույն շատ տաղանդավոր է եւ նրան ասեց, որ ոնց որ մեծ բեմահարթակն է ձեր տեղը, ափսոս է, որ շատ մարդիկ չեն լսում այն, ինչը որ դուք եք ներկայացնում եւ այն կերպ, ինչ կերպ որ դուք եք մատուցում։ Ու երկչուհին մի պատասխան տվեց, որը սպառի չէր։ Ասաց, ինձ համար, ով որ իրեն այդ հարցով դիմեց, ասաց, այսօր դու ինչ-որ բան ստացար, էմոցիաներ, որոշակի ապրումներ ունեցար, ասաց, այո, ասաց, դա ինձ բավական է, ինձ բավական է, որ 5 հոգին կհասկանան ինձ, ես չեմ ուսում հազարներին։ Եվ սա իր տեսանկյունն է, սա չի նշանակում, որ սխալ է նրանց տեսանկյունը, ովքեր ցանկանում են, որպեսզի հազարները իրենց հասկանան։ Հիմա ինձ հետաքրքիր է, դու այդ քո ասելիքով ինչպես ես ուզում, զանգվածներ ես ուզում, թե ոչ, ես մի հոգին էլ բավական է։ Ես ասեմ, որ զանգվածներ, ես հարցը զանգվածների մեջ չէ, ես օրինակ շարունակում եմ աշխատել, շարունակում եմ ներկայացնել, ես նույնիսկ, չգիտեմ, իմ համերգային գործունեության ընթացքում եղել է պահ, հենց Արցախում իմ մենահամերգների ժամանակ դահլիճ է եղել, որ դահլիճում նստած էր 10 հոգի։ Դա գյուղային վիճակ էր, բնական է, դա շատ, բայց ես համերգի ծրագրից ոչ մի համար չեմ կրճատել։ Նույն ինչ որ պիտի տայի Ստեփանակերտի մեծ բեմից կամ շրջ կենտրոնների մեծ բեմից, ես այդ ավանում այդ 10 հոգու համար ես նույն ձևով նույն ծրագիրը տվեցի համենայն դեպս։ Ու այսօր էլ ինչ ասենք անեմ, ասպես ասած, էստրադային բեմում, թող իմիջալոց ասենք մի քանի օր առաջ ես մի ասենց շփում եմ պրոդյուսերների եւ այլ եւ այլը, մեկը ասեց, որ ինքը այդ ժանրը ինչ էլ անես, մեծ հանդիսատես չի ունենա, շատ հանդիսատես, բայց ես ասում եմ, ինչու պետք է մտածել մենակ ասենք մեծ շատ մարդկանց համար, թեկուզ եւ 10 հոգու կտրվածքով, եթե մի հոգին է սիրում, եթե մի հոգին այս ժանրին կոմնակից է դուրը գալիս, այդ մի հոգու համար ուրեմն չպիտի կատարենք ինչ որ բան։ Ես պատրաստ եմ այդ մի հոգու համար երգել, այսինքն անել հենց այդ մի հոգու համար ինչ որ անում եմ ու կշարունակեմ անել, ու այդ մի հոգին կդառնա 2-3, չգիտեմ, համենայն դեպս հույսով եմ, չեմ կարծում, որ հայերը դասական երաժշտություն չեն սիրում, եթե ասենք սա միջին է, միջինն է խիստ դասականի ու էստրադայինի, սրա երկրպագուններն էլ կլինեն, ու ստում է միշտ եղել է, մանավանդ սովետական տարիներին շատ մոդայիկ ժանր է, ու ներկայացուցիչները մինչև այսօր երգում են, դեղ Կապզոնը, Լեշինկան, չգիտեմ, Իբրագիմովը, այդ Ռենատ Իբրագիմ, մի խոսքով կային, հա, Ռուսաստանում լավ ընթնված էր սովետական միության հետ, համաշխարհային շոու ասպարեզում էլ կան նորություններից էլ Բասկովն է իհարկե, նո Բասկովը սկսեց, հա, արեց Իլդիվո խումբ կա համաշխարհային մակարդակի վրա, որ մեծ դահլիճներ ա լցում նույն ոճի մեջ, կան էլի այսօր էլ անվում այդ ամեն ինչ, ու արշատ արդիական է ինքը, ու կլինի։ Եվ դու կարծում ես, որ այն կլինի այն պարագայում, երբ որ հեռուստաընկերությունները հնարավորինս հաճախ կհեռացան։ Ես այո, ես դա կարծում եմ, որտեղ աջակցություն իրոք կա, այս ժանր աջակցություն ունի եւ հեռուստա ալիքների կողմից եւ աջակցության կարիք ունի։ Աջակցության կարիք ունի ժանրը, այո, հեռուստա ալիքների կողմից եւ ռադիոյի աջակցությունը ունի, քո ասածը արդեն ստացվել է։ Այսինքն գիտեք, ոնց ասեմ, ռոպագանդայի պահով, որ լսեն, անընդհատ տրվի այդ ամեն ինչը, ալիքներ կան, մեծ փողեր են ուզում, բնականաբար այդ փողերը չունեն որտա,
Հետևաբար ինչքան հնարավոր է այդքան ենք տալի։ Եթե աջակցություն կլինի, խնդրեմ, ես ամենայնպես ուրախ կլինեմ, չգիտեմ։ Չեմ կարծում, որ անորակ բան եմ հրանցնում։ Սիրելի հեռուստադիտողներ, ավարտվեց այսօրվա Ռուբիկոնը, ծրագրի ավարտին առաջարկում եմ ում կնդրել այն կատարումը, որը առաջինն է, որպես տեսահոլովակ, որը մեզ ներկայացրել է Սար Սարգսյան, Վարդը ստեղծագործությունը, կեզրափակի մեր այսօրվա եթերը։ Տեսավ մի վարդ դաշտի միջին, Վարդը տեսավ ուրախացավ, Մոտիկ վազեց սիրուն վարդին, Սիրուն վարդին, կարմիր վարդին, Armir varta dashti miti, sirun varti, armir varti, armir varta dashti miti. Anasat keska. Swart.